Կարինեն 6 երեխաների հետ ստիպված էր թողնել հայրենի թաղավարդը 44-օրյա պատերազմի հենց երկրորդ օրը։ Տարհանումներ եղավ երեխաներն ու կանայք պիտի դուրս գային Արցախից, արդեն չենք, 28-ին ավելի վատ էր, ինչ մնալու բան չկար էլի, հնարավոր չէր երեխեքի հետ մնալ, տենց 29-ին դուրս եկանք։ Ընտանիքի հայրը Վովան շարունակում է ծնողների հետ ապրել Արցախում։ Ուզում անդեղ ապրի, բայց չի կարող արում ասի, սյո վերկացեք, գնում ենք, ոտև գիտի որտեղ, ինչ ձևի են մարդիկ ապրում։ Կարինեն նախորեին է վերադարձել Արցախից, թշնամու այդքան մոտ լինելը խանգարում է մտածել հիմնական վերադարձի մասին, երեխաները պիտի գոնե խաղաղ քնեն, ասում է նա։ Թշնամի շատ մոտ է, մեկ այդ վախ կա, թեկուզ մի շաբաթով գնացել եմ, բայց ազատ չես կարում ապրես, կան մարդիկ, որ ասում դուխով չեն վախենում, ապրում են, չենք պատկերացրել, որ այսքան ամիս կտևա ու հետնել, կգա արդեն 20 մետր հեռու մեր տանդեմը, մեր տանդեմից նայում ենք, էլի իրանք ինչ են անում, ձենները, ամեն ինչ երևում է, անտառները, իրանք անտառներում են, մենք արդեն բնակավայրա մերը։ Ուղղակի հավորա։ 6 երեխաներից ավակը Անիտան չի պատկերացնում, որ պատերազմի սարսափը մի օր կարելի է մոռանալ։ Ես թվում է դժվար կլինի մոռանալ, այդ երևի երկար ժամանակ պետք է պահանջվեր։ Իսկ Յանան արցունքները ժպիտի տակ քողարկած բանաստեղծությունն ավարտում է իր իսկ բառերով։ Տանկը տարան թանգարանում մի հարմար տեղ կանգնեցին, կային այնտեղ զենքեր բազում, դուր գնացին, քարիկացին, կուզեի, որ տանկը լիներ թանգարան, որ երբեք չկրակեր։ Ընտանիքի 6 երեխաներից 4-ն այժմ դպրոցահասակ են, ավելի մեծերը հիշում են, թե ինչպես էին պատրաստվում Արցախի անկախության օրվա տոնակատարություններին։ Մեծ ոգևորությամբ էինք նշում, բոլոր հավաքվում էինք, այդպես ուրախ, Արցախում ուրիշ է, դե ուրիշ էլի։ Երեխեք ավելի այդ օրին շատ էին սպասում, որ լավ ելույթներ ունենք անելու, ելույթներ պիտի ունենանք։ Թշնամու մոտիկությունն անհանգստացնող է, բայց կարոտը քնած չի ու դա բարերով բացատրել չի ստացվում։ Ես շատ եմ կարոտը Արցախում, ես չգուլ։ Չեմ կարա էլ, ես բացատրեմ, պետք է զգաս, մենք բոլորս միասին պետք է պահենք Արցախ։ Պոստեր հանել են ռուսները, ոնց են տենց հանգիստ ապրում, որ կարան իրանք մտնեն էլի, իրանց վնասեն, կապ չունի որտեղից, բայց բաց է, արդեն ճանապարհները բաց է, իրանք կարան մտնեն, իրանց վնասեն, բայց արխային ապրում են, չգիտեմ իրանք ինչ ուժ ունեն, ինչ, չգիտեմ ոնց բացատրեմ։ Կարինեն սիրում է խոհանոցը, Արցախի հաց է թխում, ժենգյալով հաց կիսաֆաբրիկատները պատրաստում, աշխատել է նաև որպես խոհարարի օգնական, աշխատանքն օգնում է զբաղեցնել միտքը և գոնե ժամանակավորապես մոռացության տալ իրականությունը։ Միք հեռուստաընկերություն ռեգիոն 5+ համար։